Ճիշտն ասած, ես նաև փոքր մի ելույթ եմ պատրաստել, որտեղ անդրադարձել եմ այդ ամբողջ բոլոր խնդիրներին, բայց բանախոսները արդեն մի շարք խնդիրներ նշեցին, ելույթից հետո առանձին կընթերցեմ, այդպես ավելի ճիշտ լինի, բայց ուզում եմ ասել, որ ցավոք սրտի հեղափոխությունից հետո այն ինչ տեղի ունենում մամուլի նկատմամբ, խոսքի ազատության նկատմամբ, ինչ-որ իմաստով արդեն հետին պլան եմ մղում այն բոլոր դեպքերը, որոնք տեղի են ունեցել նաև նախկին իշխանությունների ժամանակ, բոլոր իշխանությունները մշտապես ցանկացել են ինչ-որ իմաստով ազատվել կամ լռեցնել ազատ խոսքը, բայց ցավոք այն ինչ տեղի ունենում վերջին 3.5 տարիների ընթացքում, այլևս մենք նույնիսկ այն դեպքերին չենք անդրադառնում, հա։ Այն, որ այս իշխանությունները մամուլը գլոբալ հարթությունում, հանրային տրամադրություններում, սոցիալական մեդիայում գեներացրել են թշնամանք, ակնհայտ է առաջին իսկ օրվանից, հա, նույնիսկ ցուցակներ էին հրապարակում, որ լրատվամիջոցից օգտվել, որը չէ, առանձին լրագրողների էին թիրախավորում։ Ես մինչև այս քննարկմանը գալու փորձում էի հիշել որքան դեպքեր տեղի ունեցան, որքան նախաձեռնություններ, թե օրենսդրական, թե բանավոր խոսքի, սոցիալական ցանցերում ինչ էր տեղի ունենում, ու մենք ի պատիվ լրատվամիջոցների եւ լրագրողների, մենք դեռ դիմակայում ենք իսկապես շատ կոշտ դաժան հարձակումների ենթարկվեցին լրագրողները։ Եթե մենք շատ հաճախ լրագրողներս, լրատվամիջոցների ներկայացուցիչներս, կազմակերպությունների ներկայացուցիչներս նույնիսկ մեր որպես գործատու նույնիսկ լրագրողներին հորդորում ենք զերծ մնալ քաղաքական տեսակետներ արտահայտելուց նաև սոցիալական ցանցերում, բայց ցավոք սրտի այս տարիների ընթացքում տեղի ունեցան ցավալի դեպքեր, մեղմ ասած նույնիսկ, որոնց դժվար էր որևէ լրագրողի չանդրադառնալ կամ քաղաքական գնահատական չտալ զուտ որպես քաղաքացի։ Մենք փորձում ենք զսպել, որպեսզի լրագրողները իրենց տեսակետներում զուսպ լինեն, չարտահայտեն իրենց դիրքորոշումները եւ այլն, բայց իսկապես դժվար էր, հատկապես պատերազմի օրերին, մարդիկ որպես քաղաքացի չէին կարողանում չարձագանքել։ Մենք մասնագիտական պահանջներ էինք ներկայացնում, բայց տեսնում էինք, որ դժվար էր դա պահպանելը մարգայնորեն, հա։ Եվ ակնհայտ էր, որ այն բոլոր քայլերը, որոնք տեղի են ունենում հասարակական կյանքում, քաղաքական կյանքում, նույնը զուգահեռ տեղեր ունենում նաև մամուլի նկատմամբ եւ դրա այդ իսկ պատճառով ես մամուլի մասին խոսելիս ես դա չեմ համարում միայն լրատվամիջոցների խնդիր։ Ես դա համարում եմ ընդհանուր հասարակության խնդիր եւ մամուլի դեմ ուղղված որևէ գործողություն դա գործողություն է խոսքի ազատության, տեղեկացված լինելու իրավունքի առհասարակ դա միայն մամուլի խնդիրը չէ եւ պետք է բոլորս այս մասին խոսելիս դա նկատի ունենանք, դա առանձին լրատվամիջոցի, դա առանձին լրագրողի խնդիր չէ։ Եվ այս ամբողջ իրավիճակը, որը տեղի ունենում մամուլի շուրջ, միայն առաջին հայացքից է, որ դա վերաբերվում է լրագրողներին, իրականում դա բացառապես քաղաքական խնդիր է եւ արտացոլում է ժողովրդավարության մարդու իրավունքների ազատությունների նկատմամբ գործող իշխանությունների վերաբերմունքը եւ դրա ամբողջ խորը պատճառն այն է, որ Հայաստանում ցավոք սրտի ձևավորվել է եւ խորանում է ձևով ժողովրդավարական, լոզունգների մակարդակում, բայց բովանդակությամբ ավտորիտար համակարգ եւ խորությամբ եւ որ ուսումնասիրում ենք, բոլոր քայլերը ուղղված են եղել դրան։ Հիմա ես իմ ելույթը, որը առանձնացրել եմ, հա, հետագայում ես նաեւ մամուլին կտարածեմ, փորձեմ դա ներկայացնել։ Անցած 3.5 տարիներին, բայց հատկապես պատերազմի ընթացքում ու դրանից հետո խոսքի ազատության եւ մամուլի դեմ իշխանությունների գործողությունները կրում են խիստ համակարգված եւ հետեւողական բնույթ։ Մամուլի դեմ իշխանությունները պայքարում են միաժամանակ մի քանի հարթությունում՝
օրենսդրական, որպես դրա հետևանք ֆինանսական, բայց հավասարապես նաև քարոզչական մակարդակներում։ Խոսքի ազատության համընդհանուր նորմերի և սահմանադրական իրավունքների հետ ակնհայտ հակասություններ ունեցող ամենատարբեր օրենսդրական նախաձեռնություններով մի կողմից փորձ է արվում լռեցնել և վերահսկելի դարձնել մամուլը, մյուս կողմից նրան զրկել առանց այդ էլ սուղ ֆինանսական միջոցներից և աղբյուրներից։ Ասվածը վերաբերում է ինչպես գովազդի մասին օրենքում կատարված հայտնի փոփոխություններին, այնպես էլ վիրավորանքի և զրպարտության համար սահմանված պատժաչափերը բազմապատկելու աղմկահարույց այս օրենքին, որը վերջերս ֆորմալ լեգիտիմացում ստացավ նաև սահմանադրական դատարանի կողմից։ Այստեղ պետք է նկատել, որ սահմանադրական դատարանը գրավոր կերպով քննեց գործը և հանրությունը չկարողացավ ծանոթանալ, հասկանալ ինչ է տեղի ունենում իրականում գրավոր ընթացակարգով։ Սա էլ կարևոր հանգամանք է։ Այս ամենին զուգահեռ ազատ խոսքի և մամուլի դեմ ընթանում է լատենտ պայքար նաև քարոզչական դաշտում։ Իշխանությունն ըստ էության մամուլը հռչակել է որպես դասակարգային թշնամի և ամենատարբեր միջոցներով հասարակության շրջանում փորձ է արվում ձևավորել կարծրատիպ, որ լրատվամիջոցներն իշխանություններին խանգարում են աշխատել, ծաղկեցնել և շենացնել երկիրը։ Չափազանց կարևոր է սակայն արձանագրել, որ մամուլի դեմ ծավալված արշավն իրականում ուղղված է ոչ թե առանձին վերցրած լրատվամիջոցների, այլ խոսքի ազատության դեմ ընդհանրապես և տեղավորվում է ավտորիտար կամ բռնապետական իշխանություն ձևավորելու ընդհանուր քաղաքականության շրջանակներում։ Գործող իշխանությունը փորձում է վերացնել հանրային կառավարման համակարգի բոլոր այն ենթահամակարգերը, որոնք թեկուզ փոքր չափով կարող են իրականացնել իշխանությանը վերահսկելու գործառույթ և ապահովել հակակշիռների և փոխզսպումների մեխանիզմի առկայությունը, որն ընկած է ժողովրդավարական կարգի հիմքում։ Քաղաքացիական հասարակության գրեթե բացակայության Քաղաքացիական հասարակության գրեթե բացակայության կամ դեֆորմացման պայմաններում մամուլը մնացել է այն միակ համակարգը, որն իրականացնում է այդ գործառույթը, ուստի միանգամայն հասկանալի է իշխանության նախանձախնդրությունը լրատվամիջոցների դեմ պայքարի հարցում։ Մամուլն այն քիչ հակակշիռներից է, որը խոչընդոտում է ամբողջությամբ միանձնյա որևէ իրական վերահսկողությունից դուրս իշխանություն հաստատելու նրանց նկրտումներին։ Հետևաբար մամուլի դեմ իշխանությունների կողմից իրականացվող արշավի հաջողության դեպքում Հայաստանը հաստատուն քայլեր է կատարելու դեպի դիկտատուրա տանող ճանապարհին։ Ստեղծված իրավիճակի նրբություններից մեկն այն է, որ գործնականում այս հարցում մամուլը լրատվամիջոցները մնացել են միայնակ և իշխանությունների կամայականությունների դեմ պայքարում ըստ էության դաշնակիցներ չունեն։ Եթե նախկինում այդ դերը կատարում էին ակտիվ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, Հայաստանում ու Հայաստանից դուրս համապատասխան միջազգային կազմակերպությունները, ապա այսօր դրանք գրեթե բոլորը լուռ են և իրենց լռությամբ էլ ավելի են քաջալերում իշխանություններին շարունակելու մամուլի դեմ իրենց հաղթարշավը։ Սակայն պետք է արձանագրել նաև, որ ի պատիվ մեր բազմաթիվ գործընկերների, անկախ լրատվամիջոցներից շատերը հաստատակամ են իրենց առաքելության մեջ և շարունակում են աշխատել ամեն օր ավելացող սահմանափակումների պայմաններում։ Մամուլն այս իմաստով ունի առանցքային դերակատարում և հանդիսանում է լրջագույն պատվար դեպի բռնապետություն տանող ճանապարհին։ Ուզում եմ հույս հայտնել, որ իր այս կարևոր առաքելության մեջ մամուլը միայնակ չի մնա, ինչպես որ այսօրը և կունենա դաշնակիցներ իր Հայաստանն իրապես ժողովրդավարական պետություն դարձնելու դժվարին ճանապարհին։ Բոլոր այն գործողությունները հիմա որ կատարվում են հավատարմագրման սահմանափակումների հետ կապված, լրատվամիջոցների հարցերին տոտալ արհամարհանքը, նաև գրավոր պաշտոնական հարցումներին տոտալ արհամարհանքը, այն պատժամիջոցները, որ պարոն Ղազարյանն էլ ներկայացրեց, դրանք ուղղակի մամուլին սնանկացման հասնելու միջոց են։ Այսօր որևէ լրատվամիջոց չկա, ընդդիմադիր հայացքներ ունեցող որևէ լրատվամիջոց չկա, որը չունենա բազմաթիվ հայցեր դատարաններում, և բոլորը չեք պատկերացնի ինչ չափի
պահանջներ են ներկայացնում, երբեմն մեզ թվում է, թե այսպես նստած ուղղակի որոշում են, որքան մենք բան սահմանենք, 1 միլիոն չէ, քիչ է, 7 միլիոն, 6 միլիոն, 3 միլիոն, տարբեր հայցերով մտնել, հա, որ ավելի բեռը ծանրացնել, նպատակը կարծես դա է, նպատակը այն չէ, որ իրավիճակը փոխեն, բարելավեն, բոլորովին, եւ այո, ցավալի է, որ եւ Հայաստանում գործող դիվանագիտական կառույցները եւ միջազգային այլ կառույցներ, որոնք զբաղվում են խոսքի ազատության խնդիրներով, շատ հաճախ լռում են եւ սա է նաեւ մեր անհանգստությունների պատճառը, կարծես նրանք իրենց լռությամբ հենց խրախուսում եւ աջակցում են լրագրողների ուզում եմ շնորհակալություն հայտնել իդեպ բազմաթիվ իրավաբաններին, անհատ իրավաբաններին, ովքեր այս 3.5 տարիների ընթացքում ոչ միայն աջակցել են իրենց խորհուրդներով, այլև պարզապես անվճար պաշտպանություն են իրականացրել, իսկապես մամուլի կողքին են եղել, սա շատ կարևոր խնդիր է։ Մեր դաշտում էլ որոշակի պառակտում կա, պետք է նկատել այդ սևերի սպիտակների բաժանումները, մեր դաշտում էլ ցավոք տեղի ունեցավ եւ գործընկերների միջև շատ հաճախ կապը շփումները խզվել են։ Սա էլ ցավալի երևույթ է, որին կարողացան հասնել այս իշխանությունները եւ շատ հաճախ երբ որ լրագրողները բարձրաձայնում են իրենց խնդիրների մասին, նույնիսկ իրենց շատ ու շատ գործընկերների կողմից աջակցություն, պաշտպանություն չեն ստանում, ընդհակառակը երբեմն տեսնում ենք, որ թիրախավորում են։ Քավլիցի ես չեմ ասում, որ մեր դաշտում խնդիրներ չկան, մեր գործունեության մեջ խնդիրներ կան, այո, բայց այդ խնդիրները առաջանում են օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Օրինակ, ինչպես աշխատի լրագրողը, որի հարցերին ոչ միայն գրավոր հարցերին չեն պատասխանում, այլև բանավոր հարցերն են, հա, համարանքի արժանանում եւ կամ լրատվամիջոցների բարձրացրած խնդիրներին, լինին դրանք աղաղակող կոռուպցիոն դեպքերի մասին հրապարակումներ, որևէ հրապարակում, տոտալ արհամարանքի եւ անտարբերության է մատնվում իշխանությունների կողմից։ Նախկինում էինք մենք ասում, որ ստացվում է, որ լրատվամիջոցներս բարձրաձայնում ենք եւ ինքներս էլ լսում եւ իշխանությունները չեն արձագանքում, բայց հիմա տեսնում ենք, հիմա ավելի վատ է, քան երբևէ, ավելի վատ է։ Սովորական նույնիսկ որ է գործարքի մասին հիմա գործընկերներս էլ քշեն կհաստատեն, թե որևէ կառավարության որևէ որոշման մասին որքան հարցեր են ուղարկում եւ անպատասխան մնում։ Կամ ասենք հիմա էլ ձև են գտել, երկարաձգում են 30 օրի ընթացքում կպատասխանենք եւ դարձյալ որևէ պատասխան։ Օրինակ մի օրինակ բերեմ, ասենք կառավարությանը հարց է ուղղվել, գրավոր հարցում է ուղղվել լրատվամիջոցներից մեկի կողմից այս պղնձամոլիբդենայինի մութ ստվերային այդ գործարքի մասին։ Ի վերջո պղնձամոլիբդենային կոմբինատը թիվ 1 խոշոր հարկատուն է մեր երկրի եւ գործարք է տեղի ունենում, անհասկանալի մութ գործարք, որը բազմաթիվ հարցեր է առաջացնում եւ լրատվամիջոցը հարցեր է ուղղում այդ կապակցության կառավարություն եւ 30-օրյա ժամկետ են սահմանում։ Հասկանում եք, այսինքն ինչպես աշխատի լրագրողը այսօր այս տեխնոլոգիաների պայմաններում լրագրողի աշխատանքը առավել քան օպերատիվություն է պահանջում, որտեղից ճշտի լրագրողը, որպեսզի ապատեղեկատվություն չտա, որպեսզի ճիշտ տեղեկություն հասցնի հասարակությանը։ Եվ նաև տենդենս եմ նկատում նաև որոշ հասարակական կազմակերպությունների կողմից թիրախավորում են հենց իրենք մամուլի պաշտպան ներկայացող հասարակության պաշտպան, մարդու իրավունքների պաշտպան, չգիտեմ, տարբեր պաշտպանություններով զբաղվող կազմակերպություններ սկսել են հենց իրենք թիրախավորել լրատվամիջոցներին։ Հենց իրենք են պայքարում ավելին հասարակության մոտ մամուլի նկատմամբ շատ սուր եւ մերժող տրամադրություններ են առաջացնում։ Լրագրողի համար հավատացեք այդ դեպքում շատ դժվար է լինում աշխատելը, հանրության հետ աշխատելը, ասենք նույն
մարզային աշխատանքների դեպքում, հա, որովհետև անմիջապես հայտնվում են տեղական իշխանությունների ներկայացուցիչներ եւ խոչընդոտում են լրագրողի աշխատանքը կամ առանձին քաղաքացիների ուղղորդում են լրագրողին հարձակման են ենթարկում, հա, այսպես շատ դժվար է դարձել լրագրողը, այո, լրագրողի մասնագիտությունը ռիսկային աշխատանք է, մենք ի սկզբանե դա գիտենք, բայց այն ինչ որ տեղի ունենում, հավատացեք, շատ դժվարացնում է եւ մարդկային իմաստով, մասնագիտական իմաստով լրագրողի աշխատանքը։ Բանը հասել է նույնիսկ այնտեղ, որ լրագրողին ապտակում է քաղաքացին, որին ուղղորդել էր իշխանության ներկայացուցիչը։ Հավատացեք, շատ դժվար է աշխատել բոլոր առումներով։ Գովազդի հետ կապված սահմանափակումները հիմա որոշ լրատվամիջոցներով նաև բողոքի ձայն են բարձրացրել, հայտարարություն են հրապարակում։ Իրենք հայտարարում են իբրև թե ազնիվ մղումներ ունեն եւ ուզում են մոլախաղերի դեմ իբրև թե պայքարել, հա, գովազդի սահմանափակումներ են սահմանել, ընդ որում դա մի քանի փուլով եղավ։ Սկզբում սա մի նախագծով օրենքի սահմանափակեցին տարածքը կայքի, օրինակ ասենք 30%-ի չափով պետք է։ Երբ որ մենք ասում էինք, որ դա անհեթեթություն է, դա հնարավոր չէ չափել եւ այլն, հետո այլ փոփոխություններ ներմուծեցին, ժամային սահմանափակումներ դրեցին։ Հետո դրանից հետո արդեն սկսեցին ամբողջությամբ, հիմա նախագիծ կա, ամբողջությամբ են արգելում գովազդը եւ հեռուստաընկերություններին եւ կայքերին առհասարակ տպագիրը մամուլին։ Հասկանում եք, երբ որ մի երկրում տնտեսությունը հիմնված է հանքարդյունաբերության եւ մոլախաղերի բիզնեսի վրա, չի աշխատում տնտեսություն, մամուլը ինչպես պետք է եկամուտներ ունենալ։ Սահմանում են, տեսեք, նման պատժաչափեր մինչեւ, հա, 3 միլիոն, 6 միլիոն եւ նաեւ մամուլին զրկում են գործունեություն ծավալելու հնարավորությունից։ Իհարկե դրա նպատակը բանը չէր մոլախաղերի դեմ պայքարը չէր։ Մենք բազմաթիվ օրինակներով նշեցինք, որ դա ուղղակի հնարավոր չի լինելու։ Հայաստանի բյուջեն զրկվելու է եկամուտներից, որովհետև այդ գովազդներից նաև հարկեր են վճարում մեդիաները, ընդ որում բազմաթիվ սունկ կայքեր կան, որոնք որևէ հասցե չունեն, իրենք շարունակելու են դրանք տարածել, մոլախաղերով զբաղվող այդ on-line վիճակախաղերով զբաղվող ընկերությունները կարող են օրինակ ադրբեջանական, ուկրաինական, վրացական, ռուսական, հիմա որևէ կայք մտնեք, ռուսական թեկուզ ֆիլմ նայեք, հայաստանյան այդ վիճակախաղերի բիզնեսով զբաղվող ընկերությունների գովազդն է բերում, չեն կարողանալու դա վերահսկել, արդյունքում այդ օրենքը որպես մահակ գործելու է հայաստանյան այն մեդիաների նկատմամբ, ովքեր գրանցված են, ովքեր ունեն աշխատակիցներ, հա, հասցե ունեն իրավաբանական անձ են, հա, հանդիսանում, պատշաճ կերպով կատարում են իրենց պարտավորությունները հարկային եւ այլն, ստացվում է, որ նրանց դեմ է ուղղված։ Կամ հասարակական ինչ-որ կազմակերպություններ իբրև թե fact checking են անում, փաստերի ստուգում, մենք բոլորս կողմ ենք, որովհետեւ լրագրողներս ինքներս ենք փորձում պայքարել մեր գործունեությամբ, նույն ապատեղեկատվության դեմ, բայց հանկարծ մի օր արթնանում ենք եւ տեսնում ենք, որ սոցիալական ցանցերում լրատվամիջոցների գործունեությունը էջերը բլոկավորել են վտանգների տակ է, այսինքն դա նշանակում է, որ տարիների վաստակած ձեռք բերած բաժանորդները չեն կարողանալու տեսնել ձեր հրապարակումները, իսկ ամբողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, սոցցանցերի միջոցով են ընթերցողները այցելում այդ լրատվական կայքեջեր, լինի Բրիտանիայում, լինի Միացյալ Նահանգներում, սոցցանցերի միջոցով են գնում։ Եթե իրենք բլոկ են անում, քեզ նշում են որպես ապատեղեկատվություն տարածող կայք, Facebook-ն էլ իր հերթին որպես ճշմարտություն է ընդունում, ճշմարիտ ինֆորմացիա եւ թույլ չի տալիս, որպեսզի հասանելի դառնա քո տեղեկատվությունը ընթերցողների վրա։ Ընթերցողների բանակը նվազում է, կտրուկ, հա, մոտ 90%-ով ընկնում է,
սոցիալական ցանցում քո գործիք հանդիսացող այդ էջը վտանգի տակ է, որ առհասարակ կարող է փակվել, եւ գովազդատուն ինչ է ասում է քո դիտումները ընկել են, ինձ այլևս ձեռնտու չի քեզ մոտ գովազդ տեղադրել։ Եվ ստիպված պետք է ինքը իր գովազդը հանի, նա էլ իր շահերն ունի, իր խնդիրներն ունի գովազդատուն։ Այսինքն դարձյալ ֆինանսական վնաս են հասցնում մամուլին, բայց հանդես են գալիս այդ կազմակերպությունները խոսքի ազատության, մամուլի լրագրության, իրավունքներից, բարձր պրոֆեսիոնալիզմից կարող էին ի վերջո այո նորմալ կերպով դա կազմակերպել, իրազեկել լրատվամիջոցներին, քննարկումներ կազմակերպել, ոչ թե ինչ-որ անհայտ վրացական մի ընկերության միջոցով տեղական մի կազմակերպություն ինֆորմացիա հասնի այլ կառույցի եւ բլոկ անեն քո գործիք հանդիսացող տարիների այդ չարչարանքի աշխատանքի հետևողական աշխատանքի արդյունքում ձեռք բերած ընթերցողների շրջանակ կորցնես։ Նման խնդիրներ են առաջ, ընդ որում այդ գործիքը կիրառվեց հիմնականում ընդդիմադիր հայացքներ ունեցող լրատվամիջոցների նկատմամբ եւ հետագայում երբ որ մենք աղմուկ բարձրացրեցինք մի քանի իշխանամերձ եւ իշխանական լրատվամիջոցների նկատմամբ եւս ինչ որ փորձեր արվեցին, բայց դժողը հիմնականում ընդդիմադիր լրատվամիջոցներն էին եւ սա էլ նշեմ եթե ուզում էին միջավայրը սոցիալական ցանցերը կամ տեղեկատվական դաշտը մաքրեն ապա տեղեկատվությունից, ապա ինչու պայքար չեն մղում այն fake ստեղծված իշխանական, նաև ինչու՞ չէ, ընդդիմադիր որոշ ուժերի կողմից ստեղծված fake կայքերի, հա, այդ պերֆեկտիվիների, չգիտեմ ինչերի դեմ, որոնք ամբողջությամբ ողողված են ոչ միայն ապատեղեկատվությամբ, այլև գողանում են այլ լրատվամիջոցների աշխատանքը, հա, ուղղակի copy paste-ով տարածում են։ Ուզում եմ ասել, եթե իսկապես նպատակը ազնիվ է, այլ կերպ պետք է գործողություններ կատարել, նրանց բոլոր ցավոք արած գործողություններ ուղղում են մամուլի դեմ եւ լրջագույն վնասներ են հասցնում։ Եվ երբ որ ամբողջությամբ այդ շղթան քննարկում ենք, մենք հասկանում ենք, որ էլի ֆինանսական ռեսուրսներից զրկելու, ընդդիմադիր մամուլին զրկելու հարց է քննարկվում։ Շնորհակալություն, ըստ էության ֆինանսական ռեսուրսներից զրկելը նշանակում է աստիճան